Եվրոպական հանձնաժողովը նախատեսում է ներդնել վիզային նոր մեխանիզմ Վրաստանի վրա ճնշում գործադրելու համար՝ Եվրամիությանը ինտեգրման ուղին վերադառնալու նպատակով։ Այս մասին Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում հայտարարել է ընդլայնման հարցերով եվրահանձնակատար Մարտա Կոսը։ Նոյեմբերին հուսով եմ մենք կունենանք վիզային կասեցման նոր մեխանիզմ, որը թույլ կտա նոր միջոցներ ձեռնարկել Վրաստանի դեմ, պարզաբանել է եվրահանձնակատարը։ Կոսի խոսքով Վրաստանը հեռանում է Եվրամիությունից և նրա անդամակցության իրական գործընթացը փաստացի կասեցված է 2024 թվականից ի վեր։ Սահմանափակվել է Մոսկվայի Կարմիր հրապարակ մուտքը։ Փակվել են Նիկոլսկայա փողոցից և Վոսկրեսենսկի դարպասից մուտքերը։ Այս մասին հաղորդել են ռուսական ԶԼՄ-ները։ Սահմանափակ է նաև մետրոյի ելքերի շահագործումը դեպի Մանեժնայա և Կարմիր հրապարակներ։ Նոյեմբերի 7-ից 9 Մոսկվայի Կարմիր հրապարակում նախատեսվում է բացել «Կենդանի պատմությունների քաղաք» թանգարանը, որը նվիրված է 1941 թվականի ռազմական շքերթի 84-ամյակին։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ծաղիկներ է դրել Մինինի և Պոժարսկու հուշարձանին, նշելով ազգային միասնության օրը։ Ռուսաստանի ուղղափառ եկեղեցին աջակցություն է ցուցաբերում կանոնական Ուկրաինայի ուղղափառ եկեղեցուն, հայտարարել է Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը։ «Այո, իհարկե աջակցում ենք», պատասխանել է պատրիարք Կիրիլը լրագրողների այն հարցին, արդյոք Ռուսաստանի ուղղափառ եկեղեցին աջակցություն է ցուցաբերում Ուկրաինայի ուղղափառ եկեղեցուն։ Ավելի վաղ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի փորձագետները մտահոգություն էին հայտնել Ուկրաինայի ուղղափառ եկեղեցու նկատմամբ իրականացվող հալածանքների վերաբերյալ, որոնք սահմանափակում են կրոնի ազատությունը և կրոնական գործունեությունը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի համոզմամբ խաղաղության համար կա մի երաշխիք և դա երրորդ երկիրը չէ, խաղաղապահները չեն, այլ այն է, որ այն համաձայնագրերը, որոնք ստորագրվում են, ձեռնտու են և Հայաստանին, և Ադրբեջանին, և տարածաշրջանի մյուս երկրներին։ Այս փոխշահավետությունն է, որը հարատևություն, երկարատև կյանք է հաղորդելու խաղաղության համաձայնագրին։ Հայաստանը ոչ մի շահագրգռվածություն չի ունենալու խախտելու այդ պայմանագիրը, իմ պատկերացմամբ, նաև Ադրբեջանը ոչ մի շահագրգռվածություն չի ունենալու այն խախտելու, ասել է Արարատ Միրզոյանը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ է տեղի ունեցել, որին մասնակցել են նաև Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյանն ու Վաղարշապատ համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արգիշտի Մեխակյանը։ Նոյեմբերի 16-ին համայնքում ավագանու համամասնական ընտրություններ են սպասվում։ Դրանց մասնակցելու հայտ է ներկայացրել 8 կուսակցություն և 1 դաշինք։ Քաղաքացիական պայմանագրից և Հանրապետությունից բացի մնացածը հասկանում են՝ Վաղարշապատում իշխանությունը չպետք է վերարտադրվի։ Այս մասին Եվրամեդիա 24-ի եթերում հայտարարել է Մայր Հայաստան վարչության անդամ, քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Նա ասել է, որ բոլոր տեղերում ժողովուրդը մերժում է այս իշխանությանը։ Հիմա ընտրակաշառք չկա, կա մենակ վարչական ռեսուրս, հասկանում եք, բայց ձեր համաձայն եմ, որ հենց ընդդիմադիր թեկնածուն հաղթում է, իրանք կամ սպանվում է այդ թեկնածուն, կամ քրեական գործ է բացվում։ Այդ լրիվ համաձայն եմ, բայց տեսեք մի հատ ուրիշ բան ասեմ ձեզ։ Դա ցույց է տալիս, որ փաստացի տեղերում ժողովուրդը այս մարդկանց մերժում է։ Համաձայն եք սրա հետ դուք։ Բոլոր տեղերում, Վանաձորում, Գյումրիում, Ալավերդիում, որտեղ ասես, որտեղ ընտրություն գնացել է, տեղում ժողովուրդը մերժել է։ Այսինքն փաստացի ժողովուրդը ցույց է տալիս, որ մենք մերժում ենք այս իշխանությունը, բայց ձեր քաղաքական վերնախավը, այսինքն ձեր նկատի ունեմ Հայաստանի քաղաքական վերնախավը, փոխանակ այդ ժողովրդի պահանջը վերցնի, սկսում է բամբասանքներով զբաղվել, որ ընտրություններով չի լինում, ընտրություններով կարող է չստացվի, բան։ Այսինքն ժողովուրդը գնում է ընտրություններով իր քվեն տալիս է, այդ գիտեք ինչի է իշխանությունը կարում մարսի սպանությունը, ձերբակալությունը, որովհետև մեր քաղաքական վերնախավի մեջ, լրագրողական վերնախավի մեջ, կներեք, ասենց ասեմ, քաղաքագիտական վերնախավի մեջ կա թերահավատություն ընտրություններով միջոցով իշխանություն փոխելու համար։ Ազգային միասնության օրը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Հայ Առաքելական Եկեղեցու Ռուսաստանի և Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ Տեր Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանին պարգևատրել է Ալեքսանդր Նևսկու շքանշանով։ Ռուսաստանի նախագահի կողմից արքեպիսկոպոս Տեր Եզրասի պարգևատրումը կարելի է դիտարկել որպես հստակ մեսիջ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, Հայ Առաքելական Եկեղեցու և բարձրաստիճան հոգևորականների դեմ Նիկոլ Փաշինյանի հովանավորությամբ վերջին հարձակումների ֆոնին։ Նիկոլ Փաշինյանն Ազգային ժողովում ժողովի ամբիոնից Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանին մեղադրել էր իբր օտարերկրյա գործակալ լինելու մեջ։ Մամուլում հայտնվում է, որ կաթողիկոսի եղբայրը ԿԳԲ-ի գործակալ է ու ոչ մի բան, ով է հարց տալիս, ԿԳԲ-ի գործակալ է ու հիմա Նոր Նախիջևանի թեմի առաջնորդն է, ոչ մի բան։ Հենց այդպես էլ պետք է լինի։ Էս խելագարությունը, սենց բան ոնց կարող է լինել։ Ազգային ժողովում կառավարության անդամների հետ հարց ու պատասխանի ժամանակ հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը։ Ռուսաստանը այս պահին ԱՄՆ-ին չի փոխանցում շփման գծի քարտեզները, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Այս պահին չենք փոխանցում, երբ շփումներ կային, բնականաբար քարտեզների վերաբերյալ բացատրություններ տրվել են, ասել է Պեսկովը, պատասխանելով այն հարցին, թե արդյոք Ռուսաստանը Վաշինգտոնին փոխանցում է իր տարբերակը շփման գծի քարտեզների մասին։ ԱՄՆ-ի ավիափոխադրումները մեկ շաբաթվա ընթացքում կհայտնվեն մեծ քաոսի մեջ, եթե կառավարության գործունեության դադարեցումը շարունակվի, երեքշաբթի օրը զգուշացրել է ԱՄՆ տրանսպորտի նախարար Շոն Դաֆին։ Եթե կառավարության գործունեության դադարեցումը տևի եւս մեկ շաբաթ, կտեսնենք զանգվածային քաոս, լրագրողներին ասել է նա, մեկնաբանելով ԱՄՆ-ում կառավարության կողմից սահմանված շաթդաունի հնարավոր հետևանքները։ Դաֆին հավելել է, որ այս դեպքում երկիրը կարող է բախվել չվերթների լայնածավալ չեղարկումների եւ ուշացումների, ինչպես նաեւ օդային տարածքի որոշակի հատվածների փակման։ Բրյուսելի Զավենտեմ միջազգային օդանավակայանը երեքշաբթի երեկոյան ամբողջությամբ փակվել է երկնքում անօդաչու թռչող սարք հայտնաբերելուց հետո։ Հաղորդում է Բելգան։ Տեղեկությունների համաձայն, մի քանի ժամանող չվերթներ վերահասցեագրվել են Բելգիայի այլ օդանավակայաններ, մասնավորապես Լիեժ։ Հաղորդագրության համաձայն, երկնքում նկատվել է առնվազն մեկ անօդաչու թռչող սարք։ Գերմանիայի մի քանի քաղաքներ տնտեսական պատճառներով չեղյալ կհայտարարեն իրենց ավանդական Սուրբ Ծննդյան տոնավաճառները, հայտնում է Bild թերթը։ Այդպիսի քաղաքներից մեկը Օվերատն է, հյուսիսային Ռենոս Վեստֆալիայում։ Նշվում է, որ ահաբեկչական բարձր սպառնալիքի պատճառով անվտանգության միջոցառումները պահանջել են լրացուցիչ ռեսուրսներ, որոնք տոնավաճառի կազմակերպիչը չունի։ Սուրբ Ծննդյան շուկաները կչեղարկվեն նաև մի շարք այլ գերմանական քաղաքներում, մասնավորապես Համբուրգի Ռայլշտեդ շրջանում շուկան չի գործի եկամուտների կրճատման պատճառով։ Ռուսաստանի եւ Չինաստանի միջեւ ֆինանսական հաշվարկների գրեթե ամբողջ ծավալը՝ 99.1%-ը, այժմ իրականացվում է ռուբլով եւ յուանով։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի ֆինանսների նախարար Անտոն Սիլուանովը։ Ռոսիա 1 հեռուստաալիքի եթերում այսօր մեր փոխադարձ հաշվարկների 99.1%-ը կատարվում է ազգային արժույթներով, ռուբլով եւ յուանով, նշել է Սիլուանովը, ընդգծելով, որ դա երկկողմ առևտրի ֆինանսական անկախության կարևոր ցուցանիշն է։ Նախորդ ամսվա վերջին նաեւ հաղորդվել էր, որ Ռուսաստանի իշխանությունները պատրաստվում են Մոսկվայի բորսայում թողարկել յուանով անվանված պարտատոմսեր մինչև 400 միլիարդ ռուբլու ընդհանուր ծավալով։ Միաժամանակ Կենտրոնական բանկը նոյեմբերի 2-ին նվազեցրել էր դոլարի եւ յուանի փոխարժեքները, ամրապնդելով ազգային արժույթի դիրքերը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն աշխատանքային այցով մեկնել է Կատարի մայրաքաղաք Դոհա։ Այս մասին հայտնել են նախագահի աշխատակազմից։ Խաչատուրյանը նոյեմբերի 4-ից 6-ն աշխատանքային այցով կլինի Կատարում՝ համաշխարհային սոցիալական համաժողովին մասնակցելու համար։ Հանրապետության նախագահը համաժողովի ընթացքում հանդես է գալու ելույթով, նախատեսված են նաև նախագահի երկկողմ հանդիպումները արտասահմանյան գործընկերների հետ։ Նոյեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը կմասնակցի Օրբելի վերլուծական կենտրոնի կողմից կազմակերպված համաժողովին «Խաղաղության քույզ. զրույց Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ» խորագրի ներքո։ Այս մասին տեղեկանում ենք արտաքին գործերի նախարարությունից։ Նախարար Միրզոյանը կպատասխանի համաժողովի մասնակիցների հարցերին։ Ալբանիայի Դուրես քաղաքում ընթացող ծանրամարտի Եվրոպայի երիտասարդների ու մինչև 23 տարեկանների առաջնություններում Հայաստանի հավաքականի անդամ գերծանր քաշային Մերի Թումասյանը պոկում վարժությունում գլխավերևում պահել է 98 կիլոգրամ, իսկ քրումում 120 կիլոգրամ։ Ծանրամարտի ֆեդերացիայից տեղեկացնում են, որ երկամարտի 218 կիլոգրամ արդյունքով Մերի Թումասյանը Եվրոպայի մինչև 23 տարեկանների առաջնությունում չորրորդն է։ Հայաստանի Հանրապետության առևտրային բանկերում քաղաքացիների վարկային պորտֆելը հասնում է 7 տրիլիոնի և շատ դժվար է կառավարել ու վերահսկել յուրաքանչյուր զեղծարարության դեպք։ Այս մասին այսօր նոյեմբերի 4-ին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Նա վստահեցրել է, աշխարհում չկա մի երկիր, որի բանկային համակարգում չլինեն զեղծարարություններ։ Այս ուղղությամբ Կենտրոնական բանկը պարբերաբար միջոցառումներ է ձեռնարկում։ Մեր նպատակն է, որ այդ դեպքերի քանակը հասցնենք նվազագույնի և հետո կարողանանք ինստիտուցիոնալ լուծումներ տալ, նշել է Գալստյանը։ Նա պատմել է, որ այսօր իրեն ցույց են տվել մի թուղթ, որի վրա կեղծել են իր տեղակալի ստորագրությունը։ Իհարկե, նման ստորագրություն նա չունի, սակայն այդ թղթի վրա դրել էին սոցիալական ապահովության ինչ-որ հիմնադրամի կնիք, որպեսզի կարողանային ինչ-որ զեղծարարություն անել։ Սա ասում են, որ մեր քաղաքացիներն ամեն անգամ անվտանգության հիգիենայի կանոնները պահեն։ Եթե զանգ են ստանում ֆինանսական ինչ-որ կառույցից, լինեն կասկածամիտ, միանգամից չվստահեն, անջատեն զանգը, հետ զանգեն։ Այսինքն անպայման ինչ-որ քայլեր անեն համոզվելու համար, որ իրենք խոսում են այն մարդու հետ, ում հետ ուզում էին, ընդգծել է Կենտրոնական բանկի նախագահը։ Եվրոպական հանձնաժողովը դատի կտա երեք եվրոպական երկրների՝ Ուկրաինայի նկատմամբ արտահանման սահմանափակումների համար։ Այս մասին հայտնել է Ֆրանսիայի հայրենասերներ կուսակցության առաջնորդ Ֆլորիան Ֆիլիպոն։ Դիկտատուրա։ Եվրոպական հանձնաժողովը հայտարարել է, որ քրեական հետապնդում կհարուցի երեք անդամ պետությունների նկատմամբ բավարար քանակությամբ ուկրաինական արտադրանք չներմուծելու համար, հայտնել է նա։ Քաղաքական գործչի խոսքով Եվրոպական միության և Ուկրաինայի միջև ազատ առևտրի նոր համաձայնագիրը կհանգեցնի ուկրաինական գյուղատնտեսական արտադրանքի հոսքի ամբողջ մայրցամաքում։ Թուրքիան մտադրություն չունի համագործակցել վարչապետ Բենիամին Նեթանյահուի գլխավորած Իսրայելի ներկայիս կառավարության հետ։ Այս մասին հաղորդել է թուրքական կառավարամետ Հյուրիեթ թերթը։ Հրատարակությունը նաև նշել է, որ Իսրայելում նոր կառավարության հնարավոր ձևավորման գործում թուրքական իշխանությունների համար որոշիչ գործոնները կլինեն ինչպես այն գաղափարախոսությունը, որին այն կհետևի, այնպես էլ այն քաղաքականությունը, որը կվարի։ Հյուրիեթը արձագանքել է Անկարայում ԱՄՆ դեսպանի և ԱՄՆ նախագահի Սիրիայի հարցերով հատուկ ներկայացուցիչ Թոմ Բարաքի վերջերս արված այն հայտարարությանը, որ Թուրքիան և Իսրայելը չեն կռվի միմյանց դեմ։ Բարաքը նաև պնդել է Կասպից ծովից մինչև Միջերկրական ծով տարածաշրջանում երկու երկրների միջև համագործակցության հնարավորությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը բազմիցս մեղադրել է Իսրայելին Գազայի հատվածում ռազմական հանցագործություններ և ցեղասպանություն կատարելու մեջ և Նեթանյահուին համեմատել Ադոլֆ Հիտլերի հետ։ Ճապոնիայի նոր վարչապետ Սանաե Տակաիչին ոչ հաստատել է, ոչ էլ հերքել այն տեղեկությունները, որ նա պատրաստվում է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին առաջադրել Նոբելյան խաղաղության մրցանակի։ Հարցը բարձրացվել է Ճապոնիայի խորհրդարանում քննարկումների ժամանակ։ Ես կխուսափեմ պատասխանելուց, ասել է նա ի պատասխան պատգամավորներից մեկի այս հարցին։ Ավելի վաղ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիտը լրագրողներին հայտնել է, որ Տոկիոյում Թրամփի և Տակաիչիի միջև երկկողմ բանակցությունների ժամանակ Ճապոնիայի կառավարության ղեկավարը հայտարարել է ԱՄՆ նախագահի Նոբելյան խաղաղության մրցանակի առաջադրելու իր մտադրության մասին։ Թրամփը նախկինում բազմիցս հայտարարել է, որ իրեն արժանի է համարում Նոբելյան խաղաղության մրցանակի։ Հոկտեմբերի 10-ին Նոբելյան կոմիտեն հայտարարեց, որ այս տարվա մրցանակը շնորհվել է Վենեսուելայի խորհրդարանի նախկին ընդդիմադիր անդամ Մարիա Կորինա Մաչադոյին։ Բելգիայում սկանդալ է հասունանում թագավորությանը ամերիկյան F-35 կործանիչների մատակարարման մեկնարկի շուրջ, որոնք, ինչպես պարզվել է, չափազանց թանկ են շահագործման համար, աղմկոտ և բացարձակապես չափազանց շատ են այս փոքր թագավորության համար, գրում է 20 Minutes հրատարակությունը։ Նոր թանկարժեք ինքնաթիռի դեմ քննադատության առաջին ալիքը առաջացավ Բելգիայի պաշտպանության նախարարության ղեկավար Թեո Ֆրանկենի վերջերս Դաշնային խորհրդարանում ունեցած ելույթից հետո, որտեղ նա հայտարարեց, որ թագավորության օդային տարածքը անբավարար է կործանիչների ուսումնական թռիչքներ իրականացնելու համար և որ անհրաժեշտ կլինի բանակցել Ֆրանսիայի, Իտալիայի և Նիդերլանդների երկնքի օգտագործման շուրջ։ Բելգիան դարձել է ինտերնետային ծաղրի առարկա իր չափազանց փոքր երկնքով F-35-ի համար, նշում է հրատարակությունը։ Նեպալում Պանբարի գագաթը բարձրանալու ժամանակ երկու իտալացի լեռնագնաց է մահացել, երեքշաբթի օրը հայտնել է Իտալիայի արտաքին գործերի նախարարությունը։ Հոկտեմբերի 31-ից ուրբաթ օրվանից կապը կորել է երկու իտալացի լեռնագնացների Ալեսանդրո Կապուտոյի և Ստեֆանո Ֆարոնատոյի հետ, որոնք բարձրանում էին Նեպալի Պանբարի գագաթը։ Տեղական իշխանությունները հաստատել են նրանց մահը այսօր առավոտյան, ասվում է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Իտալացիները 5000 մետր բարձրության վրա հայտնվել են առատության մեջ։ Գագաթնակետի բարձրությունը 6887 մետր է։ Արտաքին գործերի նախարարության տվյալներով Ֆարոնատոյի և Կապուտոյի հետ մեկտեղ անհետացել են նաև այլ իտալացիներ և նրանց որոնողական աշխատանքները շարունակվում են։ Կալկաթայում Իտալիայի գլխավոր հյուպատոսությունը հետևում է իրավիճակին։ Միացյալ Նահանգները ճնշում է գործադրում Թուրքիայի վրա Ռուսաստանի հետ առևտրային և տնտեսական կապերը սահմանափակելու համար, սակայն Անկարան չի կարող կատարել այդ պահանջները, քանի որ դա կվնասի գյուղատնտեսությանը և զբոսաշրջությանը, ՌԻԱ Նովոստիին ասել է թուրք տնտեսական մեկնաբան Մուստաֆա Ռեջեփ Էրչինը։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը վստահություն էր հայտնել, որ Թուրքիան կդադարի ռուսական նավթ գնելուց։ Թրամփի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի բանակցությունները տեղի են ունեցել Վաշինգտոնում սեպտեմբերի 25-ին։ Մեկնաբանելով ԱՄՆ-ի խնդրանքով ռուսական էներգակիրների ներմուծումը դադարեցնելու հնարավորությունը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ընդգծել է, որ Ռուսաստանը հարգում է Թուրքիայի դիրքորոշումը և կասկած չունի, որ Անկարան կգործի սեփական ժողովրդի շահերից ելնելով։ Չինական էլեկտրական մեքենաների արտադրող Xpeng ընկերությունը Չինաստանի հարավում գտնվող գործարանում սկսել է թռչող մեքենաների փորձնական արտադրություն, հաղորդում է Xinhua-ն։ Չինական էլեկտրական մեքենաներ արտադրող Xpeng ընկերության թռչող մեքենաների ստորաբաժանումը Xpeng Aeroht-ը երկուշաբթի օրը սկսել է փորձնական արտադրությունը աշխարհի առաջին խելացի գործարանում էլեկտրական ուղղաայց թռիչքի և վայրէջքի ինքնաթիռների զանգվածային արտադրության համար, ասվում է ընկերության հայտարարության մեջ։ Չինաստանի հարավային Գուանդուն նահանգի Գուանժոու քաղաքում գտնվող 120 հազար քառակուսի մետր մակերեսով գործարանն արդեն արտադրել է ցամաքային ավիակիր մոդուլային տրանսպորտային միջոցի առաջին անջատվող էլեկտրական ինքնաթիռը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն իր Truth Social սոցիալական ցանցի էջում զգուշացրել է, որ կարող է կրճատել Նյու Յորքի դաշնային ֆինանսավորման մեծ մասը, եթե քաղաքապետի ընտրություններում հաղթի Դեմոկրատական կուսակցության առաջատար թեկնածու Զոհրան Մամդանին։ Եթե Նյու Յորքի քաղաքապետի ընտրություններում հաղթի կոմունիստ թեկնածու Զոհրան Մամդանին, շատ քիչ հավանական է, որ ես իմ սիրելի առաջին տանը կտրամադրեմ որևէ դաշնային ֆինանսավորում, նվազագույնից ավելին, հայտնել է Թրամփը։ Նա նաև կարծիք է հայտնել, որ Մամդանիի կառավարման օրոք ամերիկյան մետրոպոլիսը գոյատևման ոչ մի շանս չունի։ Ես խորապես համոզված եմ, որ Նյու Յորքը կդառնա լիակատար տնտեսական և սոցիալական աղետ, եթե Մամդանին հաղթի, հավելել է ԱՄՆ նախագահը։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը Սիրիայի նախագահ Ահմեդ Ալ-Շարաին հրավիրել է Գերմանիա՝ սիրիացի փախստականների հայրենիք վերադարձի հարցը քննարկելու համար, հաղորդում է Agence France-Presse-ը։ Մերցն ասել է, որ Սիրիայի նոր ժամանակավոր նախագահ Ահմեդ Ալ-Շարաին հրավիրել է այցելել Գերմանիա, միասին քննարկելու, թե ինչպես կարող ենք լուծել այս խնդիրը, հայտնել է գործակալությունը։ 2024 թվականի նոյեմբերի վերջին սիրիական ընդդիմության զինված ուժերը լայնածավալ հարձակում սկսեցին սիրիական բանակի դիրքերի դեմ և դեկտեմբերի 8-ին մտան Դամասկոս։ Բաշար ալ-Ասադը հրաժարական տվեց Սիրիայի նախագահի պաշտոնից և լքեց երկիրը։ Հունվարի 29-ին Սիրիայի նոր վարչակազմի ղեկավար Ահմեդ Ալ-Շարաան հռչակվեց Սիրիայի նախագահ անցումային շրջանի համար։ ԱՄՆ իշխանությունները կարող են ամբողջությամբ փակել երկրի օդային տարածքը օդային անվտանգության սպառնալիքի պատճառով, հայտարարել է ԱՄՆ տրանսպորտի նախարար Շոն Դաֆին։ Եթե մենք կարծենք, որ դա անվտանգ չէ, մենք կփակենք ամբողջ օդային տարածքը, ասել է նա CNBC News-ին։ ԱՄՆ պաշտոնյայի խոսքով շարունակվող շաթդաունը որոշակի ռիսկի տարր է պարունակում և ԱՄՆ իշխանությունները պատրաստ են անհրաժեշտության դեպքում դադարեցնել թռիչքները։ Ավելի վաղ Դաֆին զգուշացրեց ամբողջ երկրում չվերթների չեղարկումների և ուշացումների մասին՝ ԱՄՆ կառավարության գործունեության դադարեցման պատճառով, օդային երթևեկության կարգավարների պակասի պատճառով։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարծում է, որ Նյու Յորքի նահանգապետ Քեթի Հոչուլի գործողությունները հանգեցրել են երկրի հյուսիս-արևելքում էներգակիրների գների զգալի աճի։ Վաշինգտոնի աշխատակազմի ղեկավարը նոյեմբերի 3-ին Truth Social-ին ասել է, որ Հոչուլը սպանում է ամբողջ տարածաշրջանը, քանի որ էներգակիրների գները դուրս են եկել վերահսկողությունից և սպասվում է, որ դրանք կեռապատկվեն։ ԱՄՆ նախագահի խոսքով դրա պատճառն այն է, որ նահանգապետը թույլտվություն չի տալիս Նյու Յորք նահանգում մի շարք նոր գազատարների կառուցման համար։ Ամբողջ Կոնեկտիկուտը, այդ թվում նրա նահանգապետը և Նոր Անգլիան, ներառում է Վերմոնտ, Կոնեկտիկուտ, Մասաչուսեթս, Մեն, Նյու Հեմփշիր և Ռոդ Այլենդ նահանգները, իսկապես զայրացած են նրա վրա, հավելել է Թրամփը։ Լեհաստանը մտադիր է ստեղծել իր սեփական անօդաչու թռչող սարքերի պատը առանց սպասելու Եվրամիության մակարդակով նմանատիպ նախաձեռնության իրականացմանը, հաղորդում է Bloomberg-ը։ Լեհաստանը նախատեսում է մի քանի ամսվա ընթացքում սկսել ազգային անօդաչու թռչող սարքերի դեմ պայքարի համակարգի մշակումը առանց սպասելու Եվրամիության նախաձեռնությանը, հաղորդում է հրատարակությունը։ Գործակալությունը հաղորդում է, որ Լեհաստանի պաշտպանության փոխնախարար Չեզարի Տոմչիկը հայտարարել է, որ նախարարությունը կհայտարարի թշնամու անօդաչու թռչող սարքերի հայտնաբերման, ճնշման և չեզոքացման տեխնոլոգիաների ներդրումների մասին որպես ավելի լայն հակաօդային պաշտպանության ծրագրի մաս։ Լեհաստանի կառավարությունը նպատակ ունի նախաձեռնությունն իրականացնել իր հայտարարությունից հետո 3 ամսվա ընթացքում։ Անօդաչու թռչող սարքերի դեմ պայքարի համակարգը նախատեսվում է ավարտել 2 տարվա ընթացքում։ Ուկրաինան բոլոր հիմքերն ունի Կիևի Եվրամիության անդամակցության ճանապարհին դրական արդյունքի վրա հույս ունենալու։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին այս մասին հայտարարել է իր տելեգրամյան ալիքում Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ զրույցից հետո։ Եվրամիությունը 2025 թվականի ընդլայնման փաթեթի շրջանակներում տարեկան զեկույցը կհրապարակվի վաղը։ Մենք քննարկել ենք Ուկրաինայի առաջընթացը Եվրամիության անդամակցության ճանապարհին և կան բոլոր հիմքերը հույս ունենալու մեզ համար դրական արդյունքի վրա, ընդգծել է նա։ Զելենսկու խոսքով Եվրահանձնաժողովի նախագահը խոսել է էներգետիկայի ոլորտում Ուկրաինային օգնություն ցուցաբերելու հարցում տարբեր հաստատությունների և երկրների հետ համակարգման մասին։ Ամռանը Թուրքիա կատարած աշխատանքային այցի ընթացքում Հայաստանի վարչապետը Թուրքիայի նախագահին պաշտոնապես հրավիրել է մասնակցելու Երևանում 2026 թվականի գարնանը կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Այս մասին Նիկոլ Փաշինյանը հայտնել է այսօր Երևանում Օրբելի ֆորումի ժամանակ, հույս հայտնելով, որ Ռեջեփ Էրդողանը կընդունի այս հրավերը։ Վերջին տարիներին նախագահ Էրդողանի հետ մենք շատ հաճախ ենք հանդիպում։ Ես երկու անգամ Թուրքիա եմ այցելել, ընդ որում վերջին անգամ, առաջին անգամ աշխատանքային այցով, երկկողմ ձևաչափով աշխատանքային այցով եղել եմ Թուրքիայում և այդ այցը շատ հաջող եմ համարում, և այո, այդ այցի ընթացքում նաև նախագահ Էրդողանին հրավիրել եմ մասնակցելու 2026 թվականի մայիսին Երևանում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին։ Վեհափառ Հայրապետի գահակալության 26 տարվա ընթացքում կառուցվել, նորոգվել և օծվել է շուրջ 300 եկեղեցի, 25 վանք, անցել է Մայր Աթոռի տնօրինությանը։ 26 տարի առաջ հայ եկեղեցին թևակոխել է նոր դարաշրջան՝ համակարգային բարեփոխումների, հոգևոր զարթոնքի, եկեղեցական ու հասարակական փոփոխությունների։ Վերազարթոնք է ապրել Գևորգյան ճեմարանը, որն այսօր միակ կրթական հաստատությունն է, որ կարող է շնորհել աստվածաբանության թեկնածուի գիտական աստիճան։ 25 տարում հազվագյուտ մասունքներով է հարստացել Մայր Աթոռի սրբությունների գանձարանը։ Հայրապետի միջնորդությամբ ու տնօրինությամբ Սուրբ Էջմիածին է բերվել համաքրիստոնեական սրբերի 32 մասանց, պահարաններ, տարբեր սրբազան մասունքներով, որոնք հրաշագործ զորությամբ փարատում են հավատացյալների հոգեկան ու մարմնական հիվանդությունները։ Անցնող շաբաթվա ընթացքում Հայաստանում արձանագրվել է սուր շնչառական վարակներով պայմանավորված հիվանդացության ցածր ակտիվություն։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունից։ Բժշկական կազմակերպություններում սուր շնչառական վարակներով հոսպիտալացումները նախորդ շաբաթվա համեմատ գտնվում են գրեթե միևնույն մակարդակի վրա, իսկ նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի համեմատ ցածր են։ Իրականացված լաբորատոր հետազոտությունների արդյունքում գրիպի վիրուսի հարուցիչներ չեն հայտնաբերվել։ Այլ շնչառական համաճարակական վարակներից շրջանառվում են ռինովիրուսի, պարագրիպի, ադենովիրուսի եւ կորոնավիրուսային հիվանդության հարուցիչներ։ Սուր շնչառական վարակներով եւ գրիպով չհիվանդանալու, ինչպես նաեւ բարդություններից խուսափելու նպատակով նախարարությունից հորդորում են պատվաստվել սեզոնային գրիպի դեմ՝ դիմելով պոլիկլինիկա կամ պատվաստումային շարժական կետեր։ Հայաստանի հավաքականի անդամ Մնացական Աբրահամյանը դարձել է Ալբանիայի Դուրես քաղաքում ընթացող Եվրոպայի մինչև 23 տարեկանների առաջնության փոխչեմպիոն։ Այս մասին հայտնել են ֆեդերացիայից։ Եվրոպայի առաջնության 94 կիլոգրամ քաշային ծանրորդների պայքարում Մնացական Աբրահամյանը պոկում վարժությունում ունեցել է 3 հաջող մոտեցում, բարձրացնելով 150, 155 և 160 կիլոգրամներ։ Այս ձևում Աբրահամյանը երրորդն էր։ Հրում վարժությունում նա գլխավերևում պահել է 190, 196, 201 կիլոգրամներ։ Այս վարժությունում հայ ծանրորդն առաջինն էր։ Երկամարտի 361 կիլոգրամ արդյունքով Մնացական Աբրահամյանը դարձել է Եվրոպայի մինչև 23 տարեկանների առաջնության արծաթե մեդալակիր։ Այսօր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք և Ամենայն Հայոց Կաթողիկոսի օծման և գահակալության 26-րդ տարեդարձն է։ Մայր Աթոռը շնորհավորական ուղերձ է հղել։ Որդիական խոնարհությամբ շնորհավորում ենք Ամենայն Հայոց Կաթողիկոսի օծման և գահակալության 26-րդ տարեդարձը, մաղթելով ազգընտիր հայրապետին քաջառողջ երկար տարիներ, կենաց արևշատություն և հոգևոր անբեկանելի եռանդ, փոթորկահույզ ալեկոծություններով հայոց տապանը անվտանգ ու անվնաս առաջնորդելու դեպի Տիրոջ խոստացյալ նավահանգիստը։ Եվ թող բարձրյալն իր ողորմությամբ անսասան պահի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը և ծաղկյալ հայոց հայրապետի հովվապետական գավազանը։ Ասված է ուղերձում։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր քույրերի և եղբայրների վերադարձի օրակարգը ես համարում եմ վնասակար խաղաղության համար։ Օրբելի ֆորում 2025 կառուցելով խաղաղություն և բազմակողմանի համագործակցություն համաժողովի ընթացքում այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես ասել եմ մի բան, որ գուցե մի տարի, երկու տարի առաջ կլիներ աներևակայելի։ Ես ասացի, որ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր քույրերի և եղբայրների վերադարձի օրակարգը ես համարում եմ վնասակար խաղաղության համար։ Եվ ասել եմ նաև, որ այդ թեման ներքին տեղահանվածների վերադարձի օրակարգն ընդհանրապես վտանգավոր է, որովհետև դա նշանակում է վերադառնալ կոնֆլիկտի նախնական պարամետրերին, մասնավորապես նշել է Փաշինյանը։ Նա նաև ասել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատվել է խաղաղություն, նշելով, թե խաղաղությունն անծանոթ միջավայր է երկու երկրների համար։ Մենք չգիտենք, թե ինչ է խաղաղությունը, այդ երևույթի հետ չենք առնչվել երբեք։ Ավելի քան 30 տարվա կոնֆլիկտը լուծված է քաղաքական առումով, բայց սոցիալ-հոգեբանական առումով հնարավոր չէ անջատիչն անջատել ու արգելակները կանգնեցնել։ Դրա համար այն պարբերաբար արտահայտվում է ժամանակ առ ժամանակ Հայաստանում ու Ադրբեջանում մամուլի փորձագետների ու անգամ երկրների ղեկավարների մակարդակով։ Դրա հետ պետք է հարաբերվենք, հայտարարել է Փաշինյանը և հավելել, թե պետք է լինել պատմության ոչ թե սպառող, այլ պատմության ստեղծող։ Սա չի նշանակում, որ մենք պետք է մոռանանք պատմությունը, բայց չպետք է նաև դառնանք պատմությունը վերարտադրող, հավելել է Փաշինյանը՝ արձագանքելով Իլհամ Ալիևի երեկվա այն հայտարարությանը, թե Սևանը Գյոչյա է։ Երեկամյա երեխայի առերևույթ սպանություն կատարած անձը, ով հանդիսանում է երեխայի հայրը, կալանավորվել է։ Այս մասին հայտնել են Քննչական կոմիտեից։ Նոյեմբերի 2-ին մի քանի օր շարունակ որոնողական աշխատանքների արդյունքում Գեղարքունիքի մարզում հայտնաբերվել էր հոկտեմբերի 27-ից որպես անհայտ որոնվող Ծափաթաղ գյուղի բնակիչ երեկամյա Տիգրանի մարմինը։ Փրկարարները, պարեկներն ու ոստիկանները երեխայի դին հայտնաբերել են Ծափաթաղ գյուղի հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա դաշտամիջյան հատվածում։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտնել է, որ Ծափաթաղում կորած երեկամյա Տիգրանի հայրն է խեղդամահ արել փոքրիկին։ Ազգային միասնության օրը Ռուսաստանի վաստակավոր շինարար Տյումենի հայկական սփյուռքի ղեկավար և բարերար Աբրահամ Հովեյանը շնորհավորել է ռուսներին և իր հայրենակիցներին։ Նա հիշեցրել է, որ ԽՍՀՄ հետագայում Ռուսաստանի օրհներգի վերածված երգի երեք հեղինակներից մեկը հայ է, լրագրող և գրող Գաբրիել Արշակի Ուրեքլյանցը, որն ավելի հայտնի է իր բեմական Էլ Ռեգիստան անվամբ։ Աբրահամ Հովեյանը նաև հիշեցրել է, որ նույնիսկ այսօր Ռուսաստանի ժողովուրդները միասնական են պայքարում հատուկ ռազմական գործողության մարտադաշտերում։ Ըստ Հովեյանի, հենց երկրի ներսում միասնությունն է, որ պետությունը դարձնում է ուժեղ և ունակ հետ մղելու արտաքին սպառնալիքները։ Իր ուղերձում բարերարը նաև հղում է կատարել հիմնին։ Նրա կարծիքով եղբայրական ժողովուրդների դարավոր միություն տողը ոչ միայն բանաստեղծական փոխաբերություն է, այլև պատմական ճշմարտություն և իրականություն, որը գոյատևել է Արևմուտքի արտաքին սպառնալիքներից անկախ։ Եզրափակելով, Աբրահամ Հովեյանը միասնությունն անվանել է ժառանգություն և կոչ է արել պահպանել այն։ Եղանակը առաջիկա օրերին։ Երևանում եւ մարզերում նոյեմբերի 5-ից 9-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 6-ից 9-ին աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։